մամաս պապաս թերթեր էին կարդում, տեսանք, որ Հայաստանում ընդունում է ուսանողներ սովորելու համար, սենս սկսվեց մեր Հայաստան գալի պատմությունը։ 16 տարեկան էր, երբ որոշեց կրթություն ստանալ Հայաստանում, արդեն 18 տարի իրանցի Մահսա Դարյադարը ապրում, աշխատում է Երևանում, սովորել է Երևանի պետական համալսարանի կենսաբանության ֆակուլտետում, իսկ հետո գիտական կոչում ստացել գիտությունների ազգային ակադեմիայում։ 2016-ին արդեն սկսեցի աշխատել հիդրոպոնիկայի պրոբլեմների ինստիտուտ որպես գիտաշխատող։ Հայընկերներն են առաջարկել զբաղվել գենետիկայով, աշխատել բույսերի հետ, կիրառել նորարար գաղափարներ, այն է բույսերի մշակում առանց հողի։ Տեսա այստեղ որպես մի ընտանիք են, ոչ թե որպես բարձրեն նայում ուրիշ մարդկանց վերաբերյալ։ Գիտական հետաքրքրությունը նանա և դաղձ բույսերն են, դրանցից արդեն 3 տարի նոր տեխնոլոգիաներով ստանում է եթերայուղեր։ Վերջին 5 տարում բուսատեսակների աճեցման տարբեր եղանակներ է փորձարկում, առանձնացնում է ջրաշթային աճեցումը քարերի մեջ, զուգահեռ աճեցնում է եզակի բույսեր, որոնք Հայաստանում չկան։ Նորեն որպես մշակաբույս, դեղաբույս, բանջարաբույս, այս լերիվ վերսում ենք տարբեր երկիրներից։ Աշխատանքի արդյունավետության հետագա հետազոտությունների համար դրամաշնոր է ստացել գիտության կոմիտեից։ Մահսա Դարյադարն ասում է, իրեն հաջողվում է երկխոսել բույսերի հետ, օգնել, որպեսի բուսատեսակները, որոնց համար Հայաստանի կլիման անբարենպաստ է, կանաչ մնան։ Տարբեր անալիզներ ենք անել վիտամին C, բետակարոտինոիդների, ֆլավոնոիդների, էքստրակտիվ նյութերի, տարբեր տեղեր փորձեր ենք դրել։ Լաբորատոր աշխատանքը հետաքրքիր է, բայց գիտաշխատողի համար առավել գրավիչ է դաշտային աշխատանքը։ Օրվա մեծ մասը անցկացնում է հիդրոպոնիկ միջավայրում, որտեղ բույսերն աճում են առանց հողի ջրային միջավայրում։ Գիտություն կոմիտեից տասել ենք դրամաշնորներ և հետազոտությունները ամեն տարի շարունակվում են, տարբեր բույսեր ենք բերում։ Երիտասարդ հայ գիտնականների հետ պարբերաբար լինում է Իրանում ուսումնասիրում տեղի բույսերի աճեցման հիդրոպոնիկ եղանակները, ունեն նաև խորհրդատու Իրանից, փոխադարձ այցերով իրագործում են տարբեր հետազոտական ծրագրեր։ Իրան մշտական բնակության վերադառնալու մասին Դարյադարը չի էլ մտածում։ Երեխեքը միշտ ինձ ասում են, որ դու արդեն հայ ես դարձել, և ես ուրախ եմ, որ ընտրեցի Հայաստանը որպես համ իմ ապրելու շարունակեցու վայր։ Հայաստանում ստացած կրթությունը Դարյադարին օգնել է ոչ միայն հաստատվել մեր երկրում, ունենալ աշխատանք, նաև հոդվածների շարք տպագրել միջազգային հեղինակավոր պարբերականներում, վայրը նշելով Հայաստանը։ Գաղափարները հետազոտվող թեմաները շատ են, այնինչ մտկում է նաև թղթի վրա է և դաշտում։ Մոտ ապագայում իրանցի գիտաշխատողը կխոսի մի քանի կարևոր նորարարությունների մասին, դրա համար էլ ասում է. Չեմ ուզում Հայաստանից գնամ։ Վահե Դավթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։